Անհնազանդության ակցիաներ Մայրաքաղաքի տարբեր հատվածներում։ Դաշնակցական երիտասարդներն այսօր փակել են Կոմիտասի պողոտան։ Նրանք փողոցի վրա տեղադրել են անվադողեր եւ այրել, դրան կանգնեցնելով մեքենաների երթևեկությունը։ Կարճ ժամանակ անց ոստիկանները հավաքել են անվադողերը, բացելով ճանապարհը։ Հիշեցնենք, որ Մայրաքաղաքի տարբեր հատվածներում ՀՀԿ-յական երիտասարդները, հոյդայական տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչները, Հայաստան ու Պատիվ ունեմ խմբակցությունների падգամավորները տարբեր ձևաչափի իրազեկման ակցիաներ են իրականացրել, կոչ անելով հանրությանը միանալ հանուն Հայաստանի ու Արցախի պաշտպանության ակցիաներին։ Սիրելի ուսանողներ, միացեք, որպեսզի ապրեք ազատ եւ անկախ Հայաստանում, որպեսզի ունենաք անվտանգ Արցախ, այլ ոչ թե օր-օր հանձնվող Արցախ, Հայաստանի ապրական։ Մայրաքաղաքի մեկ այլ հատվածում Արթուր Վանեսյանի աջակից երիտասարդները մոտոցիկլետներով ակցիային իրականացրել, կոչ անելով հանրությանը կրկին միանալ հանուն Հայաստանի ու Արցախի պաշտպանության ակցիաներին։ Նրանք կարճ ժամանակով փակել են Աբովյան փողոցը, ինչից հետո կարմիր բերետավորները բերման են ենթարկել ակցիայի մասնակիցներից մի քանիսին։